Սիրիայի ժամանակավոր կառավարության կազմը ձևավորվել է, հայտարարել է երկրի վարչապետի նորանշանակ պաշտոնակատար Մուհամեդ Ալ-Բաշիրը։ Նրա խոսքով այն բաղկացած է մի քանի նախարարից և կգործի մինչև 2025 թվականի մարտը, քանի դեռ չեն լուծվել սահմանադրության հետ կապված հարցերը։ Մուհամեդ Ալ-Բաշիրը նշել է, որ նոր կառավարության գործառույթը պետական ինստիտուտների անվտանգությունն ապահովելն է երկրի փլուզումը կանխելու համար։ Միաժամանակ նա պատրաստակամություն է հայտնել գործակցելու նախորդ կառավարության նախարարների հետ։ Բաշար Ասադն այժմ ապահով վայրում է, հայտարարել է Ռուսաստանի փոխարտ գործնախարար Սերգեյ Ռաբկովը։ Նա Ռուսաստանում է, սա ցույց է տալիս, որ Մոսկվան գործում է այնպես, ինչպես հարկեր նման արտարոց իրավիճակներում, ասել է նա։ Դիվանագետը հավելել է, որ Մոսկվան կշարունակի աջակցել Սիրիայի նախկին նախագահին։ Տեղեկությունը, որ Բաշար Ասադն ընտանիքի հետ լքել է Սիրիան, տարածվեց դեկտեմբերի 8-ին, երբ զինված խմբավորումները հայտարարեցին Դամասկոսի նկատմամբ վերահսկողություն հաստատելու մասին։ Վաշինգտոնը կճանաչի և կաջակցի Սիրիայի ապագա կառավարությանը, եթե այն ձևավորվի սիրիացիների վերահսկողության ներքո և միջազգային չափանիշներին համապատասխան։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենի խոսքով նոր կառավարությունը պետք է հրաժարվի ահաբեկչությունից, ոչնչացնի քիմիական զենքի պաշարները, պաշտպանի կանանց ու փոքրամասնությունների իրավունքները, նաև չխոչընդոտի հումանիտար աջակցության հոսքերը։ Բլինքենը հավելել է, չի կարելի թույլ տալ, որ Սիրիան օգտագործվի որպես հարևան երկրների դեմ սպառնալիքի գործիք։ Սիրիայի ապագան որոշելու են սիրիացիները, բոլոր երկրները պետք է պարտավորվեն աջակցել իշխանության անցման թափանցիկ գործընթացին։ Արտաքին միջամտությունն անընդունելի է, ասված է պետքարտուղարի հաղորդագրության մեջ։ Նա հավելել է, Վաշինգտոնն իր հերթին պատրաստ է աջակցություն ցուցաբերել Սիրիայի բոլոր համայնքներին։ Իսրայելական բանակը շարունակում է հարվածներ հասցնել Սիրիայում ռազմավարական զենքի պահեստներին, հայտնել է ցահալը։ Բացի այդ, թիրախավորվել են Ալ-Բայդայի և Լաթաքյա նավահանգիստները, որտեղ սիրիական 15 ռազմանավ է եղել կայանված։ Իսրայելի վարչապետը հայտարարել է, որ լիազորել է օթային ուժերին ռմբակոծել սիրիական բանակի թողած ռազմական միջոցները, թույլ չտալու, որ դրանք հայտնվեն ջիհադիստների ձեռքում։ Բենյամին Նեթանյահուն հավելել է, իր երկիրը պատրաստ է հարաբերություններ կառուցել Սիրիայի նոր վարչակարգի հետ, պայմանով, որ արաբական հանրապետության տարածքով զենք չի տրամադրվի Լիբանանում գործող Հզբոլա շարժմանը, իսկ Իրանը չի վերականգնի ներուժը Սիրիայում։ Նա հավատացրել է, որ Իսրայելը մտադիր չէ խառնվել Սիրիայի ներքին գործերին, սակայն անելու է հնարավորը ապահովելու իսրայելցիների անվտանգությունը։ Հիշեցնենք նաև, որ Բաշար Ասադի իշխանության տապալման ֆոնին իսրայելական ուժերը 1973 թվականից ի վեր առաջին անգամ ներխուժել են Սիրիա, գրավել Գոլանի բարձունքներին հարակից ռազմավարական տարածքներ։ Թուրքիայի արտգործնախարարը մեղադրել է Իսրայելին Սիրիայի տարածքային ամբողջականությանը սպառնալու համար։ Սիրիացիները մոտենում են խաղաղության և հանգստության, իսկ Իսրայելը վտանգի տակ է դնում այդ գործընթացը, կարծիքի հայտնել Դիվանագետը։ Հաքան Ֆիդանն ընդգծել է, որ Անկարան միշտ աջակցելու է նրա ձևակերպմամբ սիրիացի քույրերին և եղբայրներին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։